Մուջախեդգյուղը հարուստ է բազմաբնույթ պատմական հուշարձաններով, որոնք սկիզբ են առնում վաղնջական ժամանակաշրջաններից։ Մուջախեդում պահպանվել է մեր թվարկությունից առաջ 5-4 000-ամյակներում թվագրվող 3 վիշապաքար։ Դրանցից մեկը կանգուն է և գտնվում է գյուղի գերեզմանոցի հին մասում, երկրորդը Հարություն Մարգարյանի դնամեր ցողամասում, իսկ երրորդը Աշակ Բաբաջանյանի հողամասում։ Առավել ուշագրավ է գերեզմանատան Վեհաշոգ վիշապաքարը, իսկ մուջախեցիները վիշապաքարերի վերաբերյալ ունեն իրենց լեգենդները։ Կարքարը մեդը մեն ծածը կա մեհատը մեստեղ մեր տան հետևը կա պարկաց։ Հին մարդկանցից ենք իմարդը մենք իչ գիտենք, սենք հորու եղ պարեն եղ է, են առաջվա թուրկական, թե ինչ պատերազմու ժամանակ, հորը հած կպեր էստեղ, աղբերը չոպան եղ էստեղ մեր կարքարը այստեղ։ Ինչ որ բրնել են սպանությունը շատ եղ է, աղբարնս քուրասիլ է, երթամ աղբարս քարացածելի, քանց է թուրքերի ձերք էին է, քուքոր միտով աղբարը քարացիլ է ստեղ, են էլ կատ քար է, կսեն շուր քուքա իր առանցքի շուրջը պտտվում է, որ մայրեն որ կատ չունեն, քուքան է տեղ մոմ գբարեն, կատ կունենա, դեշտը կսեն որ եսի զորությունը կերթանք պաչենք քուքանք, մում գվարենք այսօր զորությունը, եվ գիտե, բայց ենիկա գսեն, որ մայրն ու կատ չունի, կերթա մում գվարե, ինչ-որ թաց է, կերսկերեն կատ կղուսի, մայրերը կատ կունենան գսեն։ Թիլվիզիոնա քուքան, Երևանինա քուքան, քուքան նգարին, էստեղա, ինտեղա, նգարին կերթա։ Քարասնակը մտակի աչափի Մուրճախեթի հանդիպակաց տարածքում պահպանված միջնադարյան գյուղատեղին համապատասխանում է 1595 թվականին կազմված Գյուրջիստանի վիլայեթի մեծ դավթարում հիշատակված համանուն մեծ գյուղին։ Ջավախքի գյուղերը հարուստ են պատմամշակութային կոթողներով և էթնիկ արժեքներով, իսկ Կաթիվի 12 հեռուստաընկերությունը պարբերաբար կայցելի գյուղեր և ձեզ կներկայացնի ուշագրավն ու կարևորը։ Քրիստինա Հակոբյան, Հակոբ Հասլանյան, Օբյեկտիվի համար։